Երրորդ բանակային զորամիավորման ուսումնական կենտրոններից մեկում անցկացված մրցույթի նպատակն էր ընտրել եւ խրախուսել տանկի ու հետևակի մարտական մեքենայի լավագույն անձնակազմերին։ Քննող հանձնաժողովն ամենայն ուշադրությամբ հետևում էր մրցույթին մասնակից անձնակազմերի գործողություններին։ Գնահատվում էին մասնակիցների թե տեսական գիտելիքները, թե գործնական հմտությունները։ Ութեև մրցույթին մասնակից տանկերի եւ հետևակի մարտական մեքենաների բոլոր անձնակազմերն էլ գործեցին համապատասխան նորմացույցների, այդուհանդերձ խստապահանջ հանձնաժողովի աչքից չվրիպեց անգամ աննշան վրիպումը։ Նշենք, որ Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության զինված ուժերի փոխգործակցության շրջանակում մրցույթին մասնակցում էին նաեւ պաշտպանության բանակի լավագույն անձնակազմերը։ Մրցապայքարի արդյունքներով տանկային անձնակազմերից լավագույնը ճանաչվեցին երրորդ բանակային զորամիավորման, իսկ հետևակի մարտական մեքենայի անձնակազմերից պաշտպանական բանակի անձնակազմերը։ Ընդհանուր առմամբ մրցույթի ընթացքում քննության առնվեցին մասնակից անձնակազմերի ֆիզիկական, մարտական և կրակային պատրաստությունը, ենթակա զինտեխնիկայի վարումն ու տեխնիկական պատրաստությունը։ Նշենք նաև, որ մոտ օրերս կկայանա մրցույթի արդյունքներով լավագույնը ճանաչված անձնակազմերի պարգևատրման արարողությունը։